Ողջույն սիրելի հետևորդներ, դուք կրկին Միլայի խոհանոցում եք։ Այսօր ջերոցում հավ եմ պատրաստել յուրահատուկ մի թանձրուկով, որի բաղադրատոմսով էլ ուզում եմ ձեզ հետ կիսվել։ Ստացվում է հա այսպիսի սքանչելի ջերեփուկ։ Եվ այսպես վերցրել եմ հավի ազդրամիս ու կոնքրամիսը միասին, ահա այսպիսի կտորներ։ Իդեպ սա պարտադիր չէ, վերցրեք հավի ցանկացած մաս, ուղղակի պետք է լավ վերամշակել։ Ես հեռացնում եմ ահա պոչուկի այս հատվածը պարտադիր կերպով, հեռացնում եմ կաշին, ավելորդ ամեն ինչ, ահա այսպես։ Այնուհետև միսը բաժանում ենք հարմար կտորների, որպիսի մարինացնենք։ Բարեկամներ, այս բաղադրատոմսի ամենակարևոր մասը հենց այն մարինադն է, այն թանձրուկն է, որի մեջ պիտի պահել միսը կես ժամից մինչև 3-4 ժամ, որքան երկար մնա, այնքան ջերեփուկը ավելի նրբահամ կլինի, միսն էլ յուրահատուկ։ Այսպես դուք կարող եք մարինացնել նաև խոզի միսը։ Հավի կտորները պատրաստ են, ահա այսպես։ Եվ հիմա այն պետք է շատ լավ լվանալ եւ չորացնել։ Անպայման պետք է օճառով լվանալ նաեւ այն տախտակը, որի վրա աշխատեցինք հավի մսով։ Ահա, միսը լվացի, սիրելի բարեկամներ։ Եվ հիմա պետք է անպայման չորացնել։ Տախտակի վրա փռում ենք սրբիջ։ Միսը անպայման չորացնում ենք։ Ահա այսպես։ Մսի վրա լավ լվանալուց, չորացնելուց հետո ահա այսպիսի շեղակի կտրվածքներ ենք անում, սիրելիներ։ Այս կտրվածքները ոչ միայն գեղեցկության համար են, այլ նաև նրա համար, որ երբ մարինացնենք, այդ համեղ մարինադը թափանցի մսի մեջ, մինչև ոսկոր հասնի ու մեր ջերեփուկը նրբահամ ստացվի։ Հետևեք ընթացքին և ամեն ինչ ձեզ համար պարզ կդառնա, սիրելի բարեկամներ։ Եվս մեկ անգամ հեռացնում եմ մսի վրայի ավելորդ հեղուկը, խոնավությունը, վրան աղեմ ավելացնում, դնում մի կողմի վրա ու պատրաստում ահա այսքան գովաբանված թանձրուկ մարինադը։ Աղը մսի երեսին մի քիչ շատ եմ անում, որովհետև մի քիչ հետո ամբողջը տրորելու եմ և այս աղի այս քանակը տարածվելու է նաև մսի հակառակ կողմի վրա ու դառնա ճիշտ չափով։ Իսկ այժմ եկեք պատրաստենք թանձրուկը։ Առաջին բաղադրիչ այս թանձրուկի մեջ օգտագործելու եմ մածուն։ Համեղ մածուն է պետք, որպեսզի մեր ջերեփուկը ստացվի շատ լավը։ Իսկ թե որքան վերցնել մածուն, կախված է այն բանից, թե որքան է ձեր միսը։ Ուղղակի նկատի ունեցեք, այնքան պիտի լինի այս թանձրուկը, որ միսը գրեթե ընկնվի դրա մեջ։ Տեսեք, ինձ մոտ կիլո 300 գրամի չափ հավի միս էր։ Ես վերցրեցի 5-6 ճաշի գթալ մածուն։ Վրան ավելացնում եմ քերված սխտոր։ Իդեպ բարեկամներ, այստեղ էլ համեմունքների չափաբաժիններ չեմ կարող նշել, միայն թե այս համեմունքների ճիշտ համադրությունը պաշտպանեք, իսկ այդ չափաբաժիններում ազատեք։ Եվ այսպես սխտորից բացի մածնի մեջ ավելացնում եմ կես թեյի գթալ քրքում, խմելի սունելի, պապրիկա, մի քիչ շատ ենք անում, սա կոգնի, որ մեր տապական լավ կարմրի, ացած սև պղպեղ, այսքանը հերիք է։ Զանգվածը նախ մի լավ խառնում եմ, որպիսի համեմունքները տարալուծվեն մածնի մեջ, այնուհետև քամում եմ վրան կես կիտրոնի հյութ, օգտագործելու եմ նաև կիտրոնի կեղևը։ Սիրելիներ, կրկնեմ ասածս, կախված այն բանից, թե որքան է ձեր ունեցած միսը, ըստ այդ մեր կողմնորոշվեք համեմունքների, մածնի և նույնիսկ կիտրոնի հյութի քանակի հարցում։ Եվ այսպես, այս հրաշալի թանձրուկով ես պատում եմ հավի բոլոր մսակտորները։
անպայման կիտրոնի կեղև եմ քերում, հագնում եմ ձեռնոցը եւ միսը տրորում եմ այնպես, որպիսի բոլոր այն շեղակի կտրվածքների մեջ նույնիսկ լցվի այս համեղ մարինադը։ Այնուհետև այսպես համեմված միսը տեղափոխում եմ սառնարան եւ թողնում եմ կես ժամից ավել։ Եթե նույնիսկ ողջ գիշեր մնա, շատ ավելի համեղ կստացվի ձեր տապակա ջերեփուկը, բայց եթե ժամանակ չունեք, կես ժամն է լիովին բավարար է։ Հավի հետ ես պատրաստում եմ մատուցել մատղաշ կարտոֆիլ։ Մինչ ահա այսպես մերսում եմ, կարելի ասել, հավի մսակտորները, հիշեցնեմ, որ կարող եք ինձ միանալ նաև Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում, իմ բոլոր հասցեները կգտնեք այս տեսանյութի տակ նկարագրության բաժնում։ Անպայման կիսվեք այս բաղադրատոմսով, ձեր ունեցած սոցիալական կայքերում գրեք մեկնաբանություններ, արձագանքեք, ինձ դրանք շատ հաճելի են, մանավանդ եթե դրական արձագանքներ են։ Եվ այսպես, սիրելիներ, մատխաշ կարտոֆիլը, որը ես չեմ կեղևազրկել, ուղղակի հեռացրել եմ վնասված մասերը, դրա վրա ավելացրեցի աղ, պապրիկա, քաղցր տեսակն եմ, մի քիչ էլ բուսայուղ։ Կարտոֆիլի հետ մեկտեղ կարող եք համատեղել և բրոկոլի, և սմբոկ, և ցուկինի, ցանկացած բանջարեղեն։ Ես օրինակ կարտոֆիլի հետ նաև ուզում եմ վերցնել կանաչ մեր տեղական պղպեղից։ Ահա այսպես։ Կարտոֆիլը արդեն տեղավորեցի ջեռոցի թիթեղի վրա։ Ուզում եմ նաև կանաչ պղպեղ դնել կարտոֆիլի հետ, ահա այսպես։ Չմոռանամ ասել, որ ջեռոցը նախապես պետք է տաքացնել 220 աստիճան։ Եվ հիմա, սիրելիներ, ես ինչպես տեսակ, կարտոֆիլի և պղպեղի վրա դրեցի ցանց, հիմա էլ ցանցի վրա տեղավորում եմ հավի մսի կտորները, համեմված, մարինացված այս համեղությունը, ահա այսպես, տեսեք ինչ գեղեցիկ է արդեն իսկ։ Հիմա ես թանձրուկի մնացած մասը ևս լցնում եմ մսերի վրա այս համեղությունը, որը նաև կկաթի կարտոֆիլի վրա։ Ու կտեղափոխեմ մեր ջերեփուկը ջերոց։ Ահա և մեր ջերեփուկ տապական սիրելիներ, տեսեք ինչքան շքեղ, որքան ախորժելի է ստացվել, եփվեց ուղիղ 45 րոպե, նրբահամ, ախորժաբույր, սքանչելի տեսք ունի, ուզում եք հյուրերին զարմացնել, խնդրեմ պատրաստեք այսպես, ուզում եք ընտանիքի համար համեղ ընթրիկ պատրաստել, հենց սրանից սարքեք, ուզում եք ձեր խոհարարական արվեստը բոլորին ցույց դնել, պատրաստեք հենց սրանից ու հենց այսպես, պատրաստեք սիրով, որ ձեր պատրաստածն էլ ավելի համեղ լինի, տեսեք ինչքան լավն է։ Այսօր էլ այսքանը, չմոռանաք հետևել ինձ, կրկնում եմ, Instagram-ում, Facebook-ում, TikTok-ում և այստեղ էլ բաժանորդագրվեք, գրեք մի լավ մեկնաբանություն, ուրախացրեք ձեր Միլային։ Առայժմ, սիրելի իմ հետևորդներ։